Վարիերե Գահարգելի հեռուստադիտողներ, եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու ենք մշակույթից։ Այսօրվա հյուրս արցախցի մի ուժեղ տղամարդ է, ով անցել է երկու պատերազմ՝ ապրիլյան եւ 44-օրյա, եւ հրաշալի երգիչ, ինչի համար շնորհակալ եմ, Արթուր Խաչենց, որ հյուրս եք։ Ես եմ շնորհակալ, որ Արցախից եմ ընդդեմ, ով այսօր պատի ունեմ այստեղ հյուր գտնվել։ Մեծ սիրով, որովհետև երկար մտածում էի սեպտեմբերի 19-ին, ում կանչեմ հյուր, սեպտեմբերի 19-ի առիթի հետ կապված, եւ անմիջապես մտքից դուք եկաք, որովհետև ձեր մեջ տեսել եմ այն հայ տղամարդու ուժը, կերպարը, որը շատ կցանկանամ շատերի մեջ տեսնեմ։ Թերևս սկսենք սկզբից, 16 թվականի քառորյա պատերազմից սկսենք, հա։ Քանի տարեկան էիք, ինչպես որոշեցիք մասնակցել պատերազմին, երբ լսեցիք բողը։ Իրականում ես այդ ժամանակ արդեն տարուկես ծառայող էի, դիրքապահ էի, որպես ժամկետային զինծառայող, ինչպես ցանկացած առողջ հայ տղամարդ, որ իր պարտքն է տալիս հայրենիքին ծառայելով այդ երկու տարին, ու դիրքի ավակ էի, որ այդ պատերազմը սկսեց, նախորոք մենք պատրաստում էինք, դե բնականաբար նախազգուշացում կար, որ կարող էր ինչ-որ մի բան սկսվել։ Դա կարելի էր ասել այս փորձ էր, որպեսզի հասկանային ինչ կան ուժեղ են կամ որ պահանենք թույլ, ու ոչ մենք չէր պատկերացնում, որ 44-օրյային պետք է նմանատիպ մեծ մասշտաբային լինի, որովհետև արդեն 44-օրյային ես Երևանում էի, կոնսերվատորիայի ուսուցորդի նախագահն էի ու եկել էի, որպեսզի հասկանայի դասերը, որոնք են ստացիոնար սկսվում, շարունակվում COVID-ից հետո, որոնք որ on-line, ու քանի որ նաև ուսուցորդի նախագահ լինելով հանդերձ կառավարման խորհրդում եմ եղել, ու երբ որ պատերազմը արդեն սկսեց, բնականաբար ճանապարհ ենք հադրուտ, որովհետև ընտանիքիս արդեն անտառում էր պատը սպառվելու համար, որովհետև հենց մեր գյուղերի ու քաղաքների վրա էին հենց ռմբակոծել, վիրավորներ զոհեր կային, դեռ հորս հորդորը, որ սպասիր մամային, քույրիկների հետ ուղարկեմ, որպեսզի դիմավորող լինի այդտեղ, ասեցի ես ընկերներ մոտիկ հարազատ այստեղ շատ ունեմ վստահ, իրենք կդիմավորեն, ու արդեն ճանապարհ ընկնելուց, դա իմ համար, գիտեք, ես ինձ օրինակ հերոս երբեք չեմ համարել, չեմ համարում, ես ուղղակի ֆիդայ եմ գաղափարի, ես ուղղակի ազատամարտիկ եմ ու կռվում եմ հանուն իմ ընտանիքի, իմ հայրենիքի, իմ ծննդավայրի, այն բոլոր սրբությունների համար, որոնցով ես դաստիարակվել ու մեծացել եմ, ու այդ հերոսական չէ, մարդկային կյանքը, արցախցու, իսկական արցախցու կյանքը իմ համար միշտ վարագիչ ա եղել, որովհետև ես էլ ինքս իմ զոհված օրեխպոր անուն եմ գրում, որ 92 թվականին զոհվեց, ու տոհմածառի առաջնեք տղան էի, որ ծնվեցի, ու փոքրուց ինձ պատասխանատվության զգացումը, կամ որ պատմում էին զոհված օրեխպորս սխրագործությունների մասին, միշտ ասում են, որ պիտի իրեն անունը արժանի կրող մարդ դառնաս, միշտ պետք է բարձր պահես, ու դա ես միշտ փորձում էի ոչ թե գերազանցել, այլ ուղղակի պարզապես պատվով կրել, ու ցանկացած իրեն հարգող մարդ, կապ չունի որ տարածաշրջանի հայ, ուղղակի փորձել եմ պաշտպանել իմ ընտանիքը, ցավոք է սրտի չստացվեց, որովհետև չթողեցին, որ կռվենք, որովհետև դավաճանությունը նաև չէ, ուղղակի չթողեցին կռվել, դա բացի դավաճանությունից, երբ որ պատերազմը սկսում է ու առաջին վայրկյանից արդեն կին երեխաներին, մեծերին ու փոքրին բոլորին հրաման են տալիս ոչ թե շրջաններից կամ գյուղարանքներից տանել շրջկենտրոններ կամ գոնե բանը մայրաքաղաք Ստեփանակերտ, այլ բոլորին ուղարկել Երևան, իսկ ապրիլյանին Արցախի սահմանը Հայաստանի հետ փակեր ու իրավունք չունեին այնտեղից դուրս գան, եթե հատուկ թույլատվություն չունեին այն մանավանդ տղամարդիկ։ Դա արդեն խոսում էր ինչ-որ բանի մասին։ Հա, բնականաբար, ասենքան պետական մակարդակով արդեն Արցախը բան արտագաղթ տեղի ունեցավ հենց պատերազմի առաջինից Վարկյանից, որովհետև եթե դու կռվում ես ու հետև այդ բնակցություն չկա, զորք չկա, այդ բարագայմ ինչի համար ես կռվում, դատարկամայի տարածքների, ինչքան էլ Արցախը սերբություն ա կամ բնություն ա կամ հայրենիք ա, ցանկացած զինվոր մանավանդ տարբեր Հայաստանի շրջաններից եկած զինվորները, որ իրենց կյանքը հանուն հայրենիքի տվել են, իրենք չեն պատկերացրել, որ իրենց հետևը մարդկանց դատարկում են այդ գյուղերները, քաղաքները, թե չէ հակառակ դեպքում ո՞ւմ է պետք է հողը, եթե վրեն ապրող չկա նախև առաջը, սկսեն դրանց հայկական հողը հայկականը, եթե վրեն հայ ապրում։ Ես ես վերջերս մեջբերում արեցի, որ մի քանի հոգի նույնիսկ համարձակվեցին իրենց խռովանքը հայտնելու համացանցի տեսքով,
ասացի ոնց որ ներդեն ասել, ցանկացած ազգ ժողովուրդ, ով իր երկրից դուրս ավելի շատ ապրում, քան իր երկրում, նշանակում է այդ մարդը հայրենիքի, հողի կամ պետության երկրի կարիք չունի։ Ինքը ավելի շատ տակ տեղ ա ուզում, ոնց որ այդ թեզին ա կուլ գնում, որտեղ տակ ա, որտեղ կոմֆորտ ա այդ տեղել կած, ու ցանկացած Հայաստանի ոչ միայն Արցախի տարած հայկական ա ու հայկական կմնա, եթե վրեն հայ ապրի, այլ ոչ թե բռնի ձևով տեղահանեն ու հետո անունը դնեն փախստական։ Հայ Հայաստանում ցանկացած հայ, կապ չունի պարսկա հայ, արցախցի հայ, սփյուռքա հայ կամ չգիտեմ սիրիա հայ կամ բերութ հայ, հայ Հայաստանում փախստականի կարգավիճակը ընդհանրապես չպիտի ստանա, բայց պետական մակարդակով բռնի տեղահանել են բռի ձևում ես երկրից, մեր հայրենիքից, ու հետո այստեղ ասում են դուք ձեզ հանգիստ պահեք։ Այսօր երեք օրինակ ադրբեջանական լրատվամիջոցները էլի ինձ էին անդրադարձել։ Իսկապես։ Հա, ասում են ցերարիստ, սեպարիստ, չգիտեմ էլ է սեպարիստը բառը ինչա, ընկերներին ցարցրեցի, ասացին, այսինքն կարծես թե այդ իրենց հողն էր ու կարծես թե մենք օտար զավթված հողի վրա ենք ապրում։ Ցերարիստ Արտուր Խաչենցը, ով իր ձերքերը շատ արունոտ է, որովհետև շատ ադրբեջանցիների է սպանել, հիմիչ օրս շարունակում է Արցախ պրոպագանդել ու ռևանշ պահանջել, ասել, որ վերադարձ լինելու է, այսինքն նույնիսկ իրանք այդ խոսքերից են վախենում, այսինքն նրանք տեղները հանգիստ կյանքում չեն նստելու, այդ դեռ մենք չենք անցել գործողությունների, ես ընդամենը դեռևս Արցախի մասին երգում եմ, դեռևս նախապատրաստում եմ, բուժում եմ, որ կարողանամ կանգնել տեղս ու հետ վերադարձ ճանապարհ գցել Արցախ, ու ես վստահ եմ դա լինելու է ինձնով, իմ սերունդով, ինձանից մեծ սերունդն է ինձ օգնելու ու վստահ եմ հետագա սերունդի ուսին չենք թողնելու, ուսին չենք թողնելու այս մեր տարիների չարված գործերը, որոնք մեղք են դարձել այսօր։ Արդյոք երբ ենք վերադառնալու ձեզ, ինչպես ենք վերադառնալու, եթե մենք տեսնում ենք տոտալ անտարբերություն, բոլորը կարծես կոտրված, հիասթափված, վախեցած, պատերազմ բառից սարսափած, եւ դա որոշակիորեն մարդկային է, երբ վախենում ես պատերազմից, բայց միևնույն է, հողդ պահելու համար պետք է պատերազմես, պետք է մարտն չես։ Ես չեմ ճանաչում մեկ մարդու, մեկ ցանկացած որևիցե մի հատ հայի, որ պատերազմից վախենում է։ Իմ շրջապատում չկա նմանատիպ մարդ։ Ձեր շրջապատում չկա, ցավոք ես ճանաչում եմ, որ մարդիկ ասում են, որ մենք չունենք տղաների, երաբլուր տղաների սպանել են թուրքի ձեռքով կամ հատուկ ջոկատային թուրքերի կամ վարսկանների ձեռքով, որովհետև Հայաստանի ներկայիս խավը, որը կարծես իշխանություն է, բայց միայն իշխում է ու տիրապետում է Հայաստանը ի օգուտ իշխա Թուրքիայի Հանրապետության կամ Ադրբեջանի, ինձ թվում է իրանք հատուկ են արել, որպեսզի մարդիկ վախենան մեռնելուց կամ պատերազմից, կամ ասեն ո՞ւմ է պետք այդ կյանքը, եթե զոհաբերում են, բայց իմ մորը Եռաբլուրում քաշտալով պետք է կարմիր բերետավորները դուրս անեն, բոլոր սրբությունները, բոլոր արժեքները պղծել են։ Իդեպ ես այսօր հիշել էի այդ պատմությունը, այո, հիշել էի։ Եթե ես բոլորի դեմքեր ունեմ սկրինշոտ արած, ովքեր են այդ ծնողներին ինչ արել, ու ես մեկը ես անարժանապատիվ ինքնություն կամ արժանապատվություն չունեցող տղա պիտի լինեմ, եթե ես իմ հաշվեհարդարը չտեսնեմ։ Վաղ թե ուշ եղանակ փոխվելու է, վաղ թե ուշ այդ մարդիկ հանդիպելու ենք, ու կամաց-կամաց իրանք դա պատասխանը տալու են։ Ու ես գիտեմ մի լավ բան, այսօր ես հոկտեմբերի 23-ին համերգ եմ դրել, որ Հայաստանում Երևանի կենտրոնը պետք է լինի ու մեծ մասշտաբի 2-3000 հոկանոց, ու անունը դրել եմ Եկինին, արի գնանք Արցախ կամ անգլերենով Let's go Արցախ, իրանք այդ Արցախ անունից են վախենում, կամ վախենում են հենց տեղի թրքահպատակները, ոչ թե այս մարդիկ հակա արցախյան են, հակա հայկական են, բարձ բուն իմաստով թրքահպատակ են, ցավոք սրտի։ Արդյոք մենք խոսում ենք գլոբալ, որ եւ ես վստահ եմ, որ դուք եւ ձեր ընկերները, ձեր նման մտածող տղամարդիկ, տղաները իսկապես տենց ապրում են, շնչում են եւ այդ վրեժի ծառավով ամեն օր արթնանում ու քնում են, բայց եթե մենք նայում ենք համատարած անտարբերությունը, որը տիրում է, սփյուռքում ավելի շատ առանջատված են իրարից, պետք է մարդկանց իրար կպցնեն։ Իսկ չի ստացվում, իսկ ինչնա խանգարում։ Պետք է մարդկանց հետ խոսալ, ես օրինակ ցանկացած խոսում ենք, ես ցանկացած տաքսի վարորդի հետ, ցանկացած մարդու հետ շփվում, որպեսզի հասկանամ իր խնդիրը, իր հարցը։ Իսկ դուք ինչ եք կարծում, վաղը, որ եթե պետք լինի համախմբման, այդ ձեր ասած
ճակետների մեջ տաքսուվարդը կմիանա ձեզ, ինքը կլսի ձեզ, կընդունի, կհամաձայնի ինչ որտեղ, բայց երբ հերթը հասնի գող։ Ուրեմն վերացան ենք, ուրեմն պետություն հայերենի։ Բայց չէ, տեսնում, եթե մենք արդեն կորցնում ենք Հայաստանի սահմաններին են հասել։ Դե պարտիզանական շարժում պետք է այլ ստեղծի։ Ուրեմն վաղն էլ Եվրոպայի սահմանները եւ ոք որ բացեն, բոլորը Ռուսաստանից բացի նաեւ Եվրոպա կգնան, այսինքն Թուրքիայի ու Հայաստանի սահմանները որ բացեն, արդեն թուրքերը հեշտ ու հանգիստ կգան, կգնան, որովհետեւ բլիքը հայկական անուն ազգանունով ազնագրերով արդեն տներ ունեն։ Այո, եւ բայց մենք այդ մասին հիմա գիտենք, խոսում ենք։ Հայաստանը դառնալու է թուրքական վիալետ, ոչ այսօր Վրաստանում Բաթումին են իրենք բանը իրանցով արել, ու մնացած տարբեր տարածաշրջաններ։ Եթե հայը պետք է սփյուռք գնա ու ասի, ես Հայաստանից նեղացած եմ, եթե իմ նման մարդը օրինակ այդքան զրկանքներ տեսնելով հանդերձ Արցախից կամ Հայաստանից կամ իր հայրենիքից չի նեղացել ու շարունակում է գոյա պայքարել այստեղ, դա մանկապարտեզ է, որ ասում են ես իմ հայրենիքից նեղացել։ Եկեք, բայց մի բան եւս ընդունենք, հա, որ մենք հավաքվում ենք, պայքարում ենք, գոնե գտնվում են, գոնե մի 50-60 հազար մարդ տվյալ պահին հրապարակում հավաքվել էին։ Ու ինչ եղավ դա։ Այո։ Եվ դա կոտրեց նաև որոշակիորեն մարդու հավատը դեպի տվյալ պայքարը։ Միշտ ես ասում եմ, որ սփյուռքը մի թերագնահատեք, սփյուռքը Վիլյամ Սավոյանն է տվել, սփյուռքը Մոնտեյա տվել, ու լիքը-լիքը ակնառու մարդկանց է տվել, որոնք այսօր սփյուռքը ավելի շատ վատ ձևով են հիաստապեցրել։ Միշտ իմ համար սփյուռքը հայրն է, որ գնացել է արտագնա աշխատանքի, որպեսզի գումար վաստակի, մար Հայաստանը հասկացանք մայմանա, իսկ վերջի որդին, որ գերեվարության հանձնեց, դա Արցախն էր։ Ես միշտ ասում եմ, դուք մտածեք ավելի հեռանկարային, ասենք լավ, ներկայիս Հայաստանը չի կարողանում հայկականացնել, հայական հայ ժողովրդով ապրեսնեք, էլի։ Վաղը չեմ ասում, որ դուք ասում եք Արցախ, Նախիջևան, Արևմտյան Հայաստան, միթե կարողանալու եք սփյուռքի մեր հայերին բերեք ու բնակեցնեք ու հայկականացնենք, հայկական պահեք, վերադարձնենք։ Ինչ եք հերո գտնում, եք հենց կենցաղին անդրադառնանք, Արցախից ժամանած մեր հայրենակիցներին, ինչպես բոլորս փորձեցինք լավ ջերմ ընդունել, ով ինչով կարողացավ, բայց պետական մակարդակով, պատշաճ կերպով, ճշտում ինչ օրս։ Չէ, պատշաճ կերպով մարդկանց ոչ բնակարանին, ոչ կացարանին, ոչ բուս սպասարկման, ոչ մի տեսակի ծառայություն պատշաճ կերպով պետական մակարդակով չարվեց։ Մեզ մեր տեղերից, մեր բներից, մեր հայրենիքից չհանային, մեզ ոչ մեկից ոչ մի բան պետք չի։ Արցախցի ժողովուրդը էլի արարող ստեղծագործող է։ Ես օրեր առաջ սեպտեմբերի 7-ին, երբ որ Երազ այգում Արցախի համաշակութային օրեր էին տեղի ունենում ու ելույթ պիտի ունենայի 3 գործով, նախքան այդ դուրս եկա ու տեսա, որ Երազ այգու այս սկզբից մինչև վերջ առանց չափազանցնելու երկու շարքով դեմ առ դեմ Արցախցի ստեղծագործ մարդիկ էին, մեկը գուլպար կառուցել գործ է, մեկը մեղր էր վաճառում, մեկը ժենգյալով հաց, ու ես իրանց ուղակի մի տարվա ընթացքում այս մարդկանց բռնի ձևով տեղանել են, սպանել են, վառել են, պայթացրել են, պատերազմում մենակ են թողել, գնացել գրել են Ֆրանսիայում, հանձնել են, ամեն ինչ արել են, բռնաբարել են բարից բուն իմաստով, թուրքերի ձեռով խեղտել են, ու այս մարդկանց ամենավատ ձևը բարոյազերկելով, ամոթանք տալով, ստորացնելով փորձ իրանց տեղից, իրանց հայրենիքից, իրանց արմատներից կտրեցել են չոլերը, ու իրանք նույնիսկ չեն թողում, որպեսզի Հայաստանում հայրենիքում զգա ու ստիպած լինի թողել գնալու ավելի նախ ընդունվում Ռուսաստան կամ, չգիտեմ, ավելի վատ օտար տեղեր, քան նույնիսկ Հայաստանում մնան։ Ու այդ ամեն ինչը, ես այդ ամեն ինչը, որ տեսա, որ այդքան մարդիկ կան աշխատող, իրականում հուզվեցի ու չեմ հիշում, որ ես վերջին անգամ հուզված լինեմ, որովհետև ասեց, այս ժողովրդին հաղթել չի լինի, որովհետև ես Հայաստանում որևիցե մի հատ մարդ չեմ ճանաչում, որի հանդեպ նույնիսկ նման ձև կվարվեին ու իրանք ուշ կգտնեին նորից ստեղծագործելու, արարելու, որպես իրանց ընտանիքը պահեն, նորից էլի հայրենիքում բանը բուն շինեն, ընտանիքը պահեն, չգիտեմ, ու որպես արդյունքներս թաքցնեմ, ակնոցներս ուղակի դրեցի ու առանձնացածի ես դեռ պիտի բեմ բարձանամ ու պիտի ելույթ ունենամ, ու իրանք չունեմ թուլանալ ընդհանրապես։ Ես Արցախցու ուժեղ կողմեմ նա մենակ տեսը, ես թուլ կողմ չեմ տեսը։ Արցախցին միշտ Աստուս խնդրելա, որ խաղաղություն ունի, կարգը չգա իրա բերքը չծեցի, որ երեխեքը չզոհվեն ու ձմեռն էլ ինքը պահեստում մի բան ունենա, որ իրա թոռներին կերակրի։ Արցախցու երազանք ուրիշ ոչ մի բան չէ, իսկական Արցախցու։ Գիտեք, ես միշտ զարմացել եմ արցախցի կանանց ուժի վրա, որովհետև այն ուժով, այն, գիտեք, այն որ չեն վախեցել,
անգամ կրակելու ժամանակ հումորներ են արել, կատակներ են արել, շարունակել են իրենց պահածոները փակել, շարունակել են իրենց կենցաղը վարել։ Մի բան, որ ես ինքս իմ վրա վերցնեմ, ես չէի կարող։ Դուք սովոր չեք, մենք ծնված օրվանից պատերազմի մեջ ենք, մենք մինչև հիմա պատերազմի մեջ ենք, ու ցավալին այն է, որ այսօր մենք առանց Արցախի ֆիզիկական տարածքային, առանց Արցախի ենք պատերազմի մեջ, հանուն Արցախի, Արցախի համար։ Դա իրականում շատ տարօրինակ է, անսովոր է, մենք կյանքում այսպես չենք եղել, մենք երազների մեջ Արցախ ենք անընդհատ տեսնում, իրականություն են գալիս ու հասկանում ենք, որ մենք Արցախում չենք, բայց մեր երազանքը իրականությունը, քանի դեռ մենք ապրում ենք ու քանի դեռ կա գոնե մի հատ արցախցի էլ լինի, վստահ եմ այդ մարդը ինքը Արցախ հետ է գնալու։ Ուղղակի պետք է կարգավիճակով, հասկանալով, մտածելով, ամեն ձև բանը, խելքը, գլուխը հավաքելով, որովհետև ոնց ասել են, չի ասել էլի Եղիշե Չարենցը, «Օ իմ հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը ոչ թե քո միասնական, այլ քո համախմբման մեջ է, հավաքական ուժի մեջ, ոչ թե միասնական ուժի, որովհետև մենք հայերս միասնական երբեք չենք եղել։ Մի հատ նայեք նույնիսկ սպորտի դաշտում, մենք ֆուտբոլում կամ բասկետբոլում թիմային չենք, մենք անհատական ուժեղներ ունենք, մենք Խաչատրյան ենք ունեցել, Կոմիտաս ենք ունեցել։ Բայց թույլ տվեք նաև այս հարցում մի քիչ համաձայնել ձեզ հետ, ես միշտ եմ բերում այդ օրինակը, որ մենք թիմային չենք, բայց երբ հերթը հասնում է պատերազմին, մենք դառնում ենք մի ամբողջականություն։ Օքեյ, 20 թվականին դառնանք մի ամբողջականություն։ Հիմնադրամով խափեցին բոլորի փողերի կերան, ինչեւ հիմա ուր է այդ փողերը։ Դա, դա մարդկանց հետ կապ չունի։ Մարդիկ ուզում էին դրսից գային կռվեին դրացին։ Դա իմ ու ձեր կռվողների հետ կապ չունի։ Հա, բայց մարդիկ ուզում էին։ Դա մենք խոսում ենք իշխանության, մենք խոսում ենք պետական դավաճանության, մենք խոսում ենք այլ բանի մասին։ Մարդիկ ասում են, մենք աչքական։ Բայց ձեր նման, իմ նման մարդիկ համախմբվեցին եւ գնացին սահման։ Գնացին Արցախ։ Հայաստանի բոլոր մարզերի, կենտրոնից, Արցախից, բոլոր վայրերից գնացին։ Իսկ այսօր այնպես են սարքում, կարծես Արցախ նույնիսկ չի էլ եղել, հեքիաթ է եղել այդ ամեն ինչը։ Իրականություն չի։ Դե դա մենք պետք է թույլ չտանք։ Դե բնականաբար, բայց ինչ ենք անում մենք դրա համար։ Ես դրա համար ավելի շատ նախատում եմ քիչ խոսալ, գործել։ Արդյոք ջան, մենք անում ենք այն, որ դուք այսօր իմ հյուրն եք եւ մենք խոսում ենք բացի ամեն ինչի մասին, առանց կաշկանդվելու, վախենալու հետապնդումներից եւ այլն եւ այլն։ Ճիշտ է։ Ինձ նման շատ լրագրողներ, ձեզ նման շատ արվեստագետներ բարձրաձայնում են այն մասին, որ մենք Արցախում թողել ենք մեր եկեղեցիները, մեր պետական ժառանգական արժեքներ ունեցող ժառանգություն ենք թողել, մենք թողել ենք մեր հողը եւ մեր տղերքի արյունն ենք թողել։ Օրեր առաջ 27-ի հետ կապած, հենց 26-27-ի հետ կապած, որ 4 տարի առաջ ինչ որ տեղի է ունեցել, ցավալին այն է, որ նույնիսկ գիտեմ, որ զոհված ազատամարտիկ հիշատակ չենք պահում, որտեղ եղելա Եռաբլուր երկու անգամ եմ գնացել, ընկերներ ունեի, որ գնացի ծաղիկ էի չացրել, մեկ առավոտը, մեկ երեկոյան, ու տեսա նույնիսկ ընտանիքի անդամները չեն արդեն հաճախում իրենց տղաների շիրիմներին։ Տարօրինակ բան եք ասում։ Կամ խոսքի նույն օրը, որ ես այս օրերին առհասարակ աշխատում եմ ոչ մի տեղյալություն չունենամ, որովհետև էմոցիոնալ շրջանը շատ իմ մոտ ամեն տարի ես նույն շրջանում սկսում, նույն էլ ապրիլյանի ժամանակ, երբ որ Արտեմիս գյուղ էի գնացել, այնտեղ հրավիրել են, որպեսզի դպրոցում ներկա լինեի ու երկեի, երբ որ երրորդ երկը, առաջին դե Արիմ Սոխայ երկեցի, երկրորդը Բարձունքը մերներ, տղերքն էլ չկան արդեն, ու երրորդը խնդրել են, որ եկինիք Արցախ երկեի, Արցախի բարբարով գնանք Արցախ, ու ասում են, որ զանգել են տնօրենին, նախազգուշացրել են, եթե ուղի հեռարձակումը ստոպ չլինի, չջնջվի, ինքը անհապաղ դպրոցից հեռացվելու է։ Այսինքն իրանք Արցախ անունից վախենում են, Արցախի հետ վերադառնալու մտքից, որ դրա համար դեռ կպայքարով կա, ու սա մի տարի անց է, արցախցի եմ, ընկերներ ասում են, մեզ մի տարի առաջ սենց են արել, ոնց են մոռանում եւ այլն, ասում մարդկային հիշողությունը շատ կարճ է, եթե դուք պահեք, եթե դուք տաք, դա կպահվի, եթե դուք ինքներդ դա չանեք, ձեր փոխարեն ձեր գործը ոչ մեկ չի անելու ընդհանրապես։ Այդ ինչը կա նշանը ձեզ վրա։ Արցախի գերբն է, որը շատ մարդկանց համար անծանոթ է, ես միշտ իմ սրտի վրա եմ կրում, արդեն մանավանդ Արցախի հասնելուց հետո, եթե մնացած օրերին
ես օրինակ տոն օրերին կամ տենց հատուկ միջոցառումների ժամանակ էի գրում, որտեղ հիմնականում ոսկի չեմ սիրում, իմ սիրած ամենաշատ սիրածը արծաթն է, դրա համար խաչ եմ գրում մատանի տեսքով, այստեղ էլ նույնիսկ սովորական հրեշտակ չի, հրեշտակը որ կալաշնիկով է, ավտոմատ կալաշնիկով է ցանկի, ու նետու աղեղի դարաշրջանը վերջացել է, ու նույնիսկ կալաշնիկի ու պետք է նախևառաջ ուղեղով հոգով ու սրտով կռվել. Դրա համար այս երակի, այս խաչահասերումը, որ կա, ամեն ինչ, ինչ որ իրականում ես ունեմ, ես փորձում եմ ճիշտ օգտագործել, որովհետև ես իրանք չունեմ, որ իձև լինեմ, որովհետև ես Արցախի սերունդ եմ։ Միանշանակ համաձայն եմ ձեզ հետ։ Արթուր, ձեր երգերի հիմնական գերակշիռ մասը կազմում է Արցախի մասին։ Բարբարովը։ Այո։ Նորերն էլ բոլորը Արցախի բարբարով են, ու բոլոր այս մոտ ընկերներից մեծամասնությունը նաև ասում է, իսկ ինչի հայերեն, հենց գրական հայերեն երգեր չես թողարկում կամ ուրիշ լեզուներով, ասում եմ, երբ որ լեզուս բարբարս մեռնում է, ես չեմ կարող ուրիշ բաներով զբաղվել, օրհասական գիտես չէ, ինչն է անհրաժեշտ, գրակ չէ էլի հաստատ, ջուրն է անհրաժեշտ, օդն է անհրաժեշտ ու հացը, որպեսզի ապրես, իմ համար Արցախը, Արցախի բարբարը, հաց է, ջուր է ու օդ է, ես դրանով ապրում, շնչում, սնվում եմ, ու իմ համար Արցախը դրախտավայր եղել է, կա ու մնալու է, ու իմ համար Աստված է նույնիսկ Արցախցի է, Արցախը իմ համար Աստված է, Աստված էլ Արցախը իմ համար, ես այդ կարգի սերկությամբ եմ վերաբերում, Արցախը իմ համար, ես Աստծուն այնքան շնորհակալ ու պարտք եմ տալիս, որ ես այնտեղ եմ ծնվել ու ապրել եմ, ճիշտ այն կյանքի 25%-ը դեռևս, այսօր ես դարդ եմ անում, ասում եմ տատիկ պապիկներս մեծ են էլի, եթե մահանան, իմ ամենամեծ ցավը այն է, որ իրանք իրենց պապական գերեզմանոցում չպիտի հուղարկավորեն իրենց ծնողներին, տատիկ պապիկներին, արմատներին մոտիկ, բայց լավ վատ իրանք վայելել են Արցախը 80-քանի տարի, կամ ծնողներս, որ արդեն 50 անց են, իրանք էլ իրենց գոնե կյանքի կեսը ապրել են, ես նույնիսկ կիսատ չէ, կիսատից կիսատ կյանք ունեմ թողած Արցախը, որը ես այս վերջի 4 տարին ես ինչ ապրում եմ, ես չեմ ապրում։ Ես ուղղակի տանջվում եմ, ուղղակի մեռնելու փոխարեն փորձում եմ ապրել, ապրեցնել երաժշտության ձևով ու փորձ չեմ թողում, որ ցավը ինձ հաղթի, խնդիրները կամ այդ տառապանքները, ընդհակառակը փորձում եմ դա ըստ նույնիսկ ուրախ երաժշտության, ոչ թե դլեյաման երգելով կամ ես մորթեցին կամ ես ինչ, ողբալով չեմ երգում, փորձում եմ իմ ոճը այնպես է, որ ես ուրախ ակորդներով, ուրախ ձևով, որ նույնիսկ այլազգիները լսում են, ասում են, դու ուրախ երգես երգում, բայց քո միմիկաներից, էմոցիաներից, երբ որ դու գնում եմ էլի արտակնատուներ, ասում են, հասկանում են, որ դու քո ներսը մի հատ ուրիշ բան է տեղ ունեն, ինչի մասին ես երգում, ինչ ես երգում, իրականում տառապանք կա, ցավ կա աչքերիդ մեջ ու ձայնիդ մեջ, տեմբրիդ մեջ, ասում եմ, ու հետո արդեն նոր թարգմանում բացում եմ Արցախի բարբարը, ու իմ համար շատ հետաքրքիր է ու կարևոր է, որ ես Արցախի բարբարը գրում ու ներկայացնում եմ, նույնիսկ մեր տարածաշրջանում տարբեր Հայաստանի մարզերում, որ հարցում են, իսկ ես բարը ինչ է նշանակում, կարելի ասել Արցախի բարբարի դեսպան եմ դարձել, օրեր առաջ մաման էր զանգել նույնիսկ տնից, մայրս ասում էր, ոնց են սարդոստայինին ասում, այսպես ասեցի, այո, այս ասեց հենց կոնկրետ սարդին ինչպես են ասում, ասեցի Մուկուլմենդիլ, ինչպես Մուկուլմենդիլ, բան Մուկուլմենդիլ սարդոստայինին են ասում, իսկ սարդին բան է խմբր կատու են ասում, խմբր կատու, խաբար բերող կատու էլի, որ ասում են սարդը եկի քեզ խաբար աբերելու, սև սպիտակ գույնով ըստ դրան խմբր կատու, խաբար բերող կատու էլի, որպես ու այնքան հետաքրքիր է, որ ժամանակին որ ես էի փոքր, ես էի ծնողներիցս հարցնում բարբարի նշանակ ցոնը, հիմա ես եմ դարձել արդեն այդ բարբարը գրողը, տարածողը, ինձանից նույնիսկ հարցնում, ու իրականում Աստված ինձ դրանով է զորավոր դարձնում, ինձ դրանով է յուրահատուկ սարքում, պատրաստում, պահում, պաշտպանում, ու ես միշտ ասում ասում եմ, ինչ որ սեր է, ինչ որ ճիշտ է, հույսով, հավատով, վստահությամբ ես իմ կյանքս իրան եմ տվել, թե պատերազմին դաշտում, թե ես ներկայիս ես բոլոր ես ստեղծագործական պատերազմներում, ու ես գիտեմ, որ վստահ եմ սխալ ճանապարհի վրա չէ, մանավանդ որ նույնիսկ դժնամական երկրներից են իմ մասին խոսում, ուրեմն այսինքն ես ինչ-որ մեկին անհանգստություն պատճառում։ Այո, ուժ ու վախ է, ուրեմն ներկայացնում։ Պիտի ծրագրի ավարտին ձեզ խնդրեմ, մի բան կատարեք մեզ համար, եթե դեմ չեք լինի։ Անշուշտ կեք։ Շնորհակալ եմ շատ։ Շտղակիս բլնաս, շտղակյաս, խեակյաս,
չեղաքիստ եմ կնաս Մեր արդմը մուշկինի Սրտը սիրա պուշկինի Ձեր բաղմը ուշկինի Սպասող մարդու ուշինի Ինձ խտը պտատը Սրտըտ միշտ եմ պահը Կշկրը պայքը Բարբար մեր պեն պահը Շտեղակյաս, խեյակյաս Շտեղակիս պնաս Շտեղակյաս, խեյակյաս Շտեղակիս տեմ կնաս Երուշ աշխարկ, երուշ գան Ստիտեմ պերավ շտեղ կենան Թա ընցասնա պիսարես Աժմ աժին կատրնաս Մի արձախա մի երկիր Մի նհարձտեղ ուսկինի Երուշ աշխարկ երուշ կան Ստիտեմ պերավ շտեղ կենան Շտեղակյաս, խեղակյաս Շտեղակիս բլնաս Են վաղթկացանը էրը Բայց պահալ ընգում սորը Կուպ հետո դե վրախկաց Վնեստական հրեկաց Բա մարդու շրկը տաղը Վնեկացաց ունց ապրե Սախսոտա կզնել է Մեր սվաղը մնասնել Շտեղակյաս, խեյակյաս Շտեղակիս պլնաս Շտեղակյաս, խեյակյաս Շտեղակիս դեմ կնաս Ինձ խտե, պտապե Սրտը դիշտ է պահե Կշկրե, պայքահե Բարբարը մեր պենք պահե Բրավո, բրավո, իսկապես պշակաղվելու, իսկապես հուզիչ, իսկապես հզոր ձայն, ծավոք չհասկացա, միայն պայքար բարը հասկացա ամբողջ երկի միջից։ Հա, պայք ասում եմ, ինձ գրկիր, պատհատվիր, սիրտըտ միշտ լայն պահիր, կշկրիր, այսին կապ կպիր այդ կտրտացելերը, պայքարիր, բարբարը մեր պինդ պահիր, բարբարով այսինքն խոսալը վերջին մուշնան, որ ունենք մենք Արցախից ու ես չեմ ուզում ճնշումներին զոր գնանք ու մենք ամեն տեղ որտեղը լինենք մեր բարբարը պահենք ու փորձենք մեր քաղցր բարբարը շիտակ ճիշտ մաքուր ներկայացնենք առանց արաբա, ռուսա, թուրքա, պարսկա, չգիտեմ այլ ավայլումների, որտեղ Արցախում է հիմները Մեսրո Պանշտոց Հայբուբենը, Ավարանս Իվանքում ու մենք միջև հիմա բարբարում նույնիսկ եվ ոֆնչուն ենք, որ Ստաճարյանի ավելացված, մենք վտար չենք օգտագործում, ասում ենք կոպ է պատիրպոնում, ռապիկ, ու ես չեմ գրում, ես ուղակի լսում եմ, կարոտում եմ Արցախին, այդ ամեն ինչից, այս զգացմունքից ծնվում են այս բոլոր երգերն ու տողերը։ Երեք օրինակ, որ իմացա տենց վատ բաներ են խոսում, ուղակի սենց… Դեռևս էլ գրկին երգն եմ գրել… Արցախ, դու իմ մոտ ու ճուր իմ հած Արցախ, բենքաց տեղգաց, սերպետ ներգաց, դու իմ ոտ ու ճուր իմ հած Արցախ Դրևս ես կերկեն երկա, ու հետո արդենքը գնամ մնացացքի գրեն։ Գիտեք ինչ կասեմ,
մենք անպայման գնալու ենք Արցախ ու անպայման ապրելու ենք մեր տանը։ Վստահ եմ, դրա համար ես ասում եմ Արցախ պինդ մնա, դիմացիր, սիրտդ լայն բացիր, դու իմ օդ, իմ ջուր, իմ հաց, Արցախով ապրում ենք, առանց Արցախ մեր կյանքը ուղղակի դժոխք է վերածվի, առանց դրախտի իրոք մեր կյանքը դժոխք է։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Անչափ շնորհակալ եմ այս գեղեցիկ երաշխության համար, այս գեղեցիկ ձայնի համար եւ այսքան ճիշտ լինելու համար։ Դուք շատ ճիշտ մարդ եք։ Իսկական հայկական եմ դրանից է։ Այո, այո։ Մարդ եմ, հայ եմ, արցախ եմ։ Եվ մենք քիչ չենք այդպիսի։ Իրականը պետք է աթորեն, որ մարդկանց պետք է փորփրել ու բացահայտել ու թույլ տալ, որպեսզի մարդիկ ստեղծագործեն։ Այո։ Հյուրս Արտուր Խաչունցներ, իսկ մենք կհանդիպենք խոստանում եմ։